1992 թվականին մետրոպոլիտեն օպերայում Դոնիցետի օպերաներից մեկում նա փոխարինեց Լուչիանո Պավարոտիին եւ այդ օրվանից դարձավ աշխարհահռչակ հայտնի եւ հեղինակավոր թատրոնների ամենացանկալի ու պահանջված երգիչներից մեկը։ Այսօր աշխարհահռչակ տենոր Ռամոն Վարգասը առաջին անգամ Հայաստանում է, իսկ այս պահին Sputnik զրույցի տաղավարում։ Հաղորդակցվել մեր հյուրի հետ մեզ կօգնի Սերինե Լյուբա Թադևոսյանը, բարի օր, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Thank you for accepting our invitation. My pleasure. Thank you. Մեծ սիրով, շնորհակալ եմ։ Ձեր կյանքում որն է ավելի կարևոր դեր խաղացել, ավելի ճիշտ ճակատագրական տաղանդը, աշխատասիրությունը, թե երջանիկ պատահականությունը, որը քիչ առաջ նշեցի եւ վերագրվում է 1992 թվականին, որն է եղել երգչի գլխավոր հաջողության գրավականը։ I think this Իմ կարծիքով ամեն բան տեղի է ունենում պատահականությամբ։ I think that to have a success you need few elements. Իհարկե հաջողելու համար կյանքում կարիք ունես մի քանի, բաղադրատոմսը կազմված է մի քանի The first is capacities, ցուցանիշներից, առաջինը իհարկե կարողությունները, opportunities, տաղանդը, երկրորդը իհարկե հնարավորությունները, որը առնչվում են, and one element that is very important երրորդը, որը շատ is to կարևոր է, have a nice բնականաբար ըստ ինձ երրորդ եւ կարևորագույն ցուցանիշը դա ինչպես դու կարողանում ես շփվել մարդկանց հետ եւ ընդունել պատահականությունները եւ կյանքի այդ անակնկալները, ինչպես ես դու վերաբերվում, քո վերաբերմունքը անձնական շատ կարևոր է։ But the two first are in that order. Capacities and opportunities in that order. Տաղանդը եւ դեպքը երկուսը այդ ճիշտ հերթականությամբ շատ կարևոր է նույնպես։ Դժվար է գտնել մի օպերային թատրոն, մի հարթակ, որտեղ ձեր ձայնը չի հնչել։ Դա Լա Սկալան է, դա Մադրիդի եւ Լոնդոնի թագավորական օպերան, մետրոպոլիտեն օպերան եւ այլն անհաշվելի, անթվելի բեմահարթակներ։ Ինչ սկզբունքով եք ընդունում հրավերը եւ այս դեպքում ինչպես Հայաստանը գրավեց ուշադրությունը, որն էր շարժառիթը հրավերը ընդունելու եւ այստեղ էլ նույնպես դա պետք է լինի հեղինակավոր նվագախումբ, դիրիժոր կամ միգուցե շահավետ առաջարկ։ And one is that I am singing for so long that I prefer and I like to sing in places that I was never before. Իհարկե կասեմ, որ դա միասին է ամբողջ ինչ նշեցիք, ամբողջ կարևորություն ունի, նշանակություն ունի, բայց ես իսկապես շատ եմ սիրում ելույթ ունենալ այնտեղ երբևիցե չեմ եղել իմ ամբողջ երկար ստեղծագործական կյանքում։ And then was also I have a very good friend. This is Karine Babaryajan. Իհարկե կարևոր է ունենալ լավ ընկերներ, ես ունեմ այդպիսի մի լավ ընկեր Կարինե Բաբաջանյան։ Yeah, Babaryajan, and she's ինքը ինձ հարց տվեց, ինչու չես գալիս Հայաստան, մենք ունենք հրաշալի երաժիշտներ եւ ինքը ինձ ծանոթացրեց մայստրո Էդվարդ Տոպչյանի հետ եւ դա գեղեցիկ մի զուգադիպություն էր նույնպես։ Ինչ նախապատրաստական աշխատանք է տարվում նոր երկիր այցելելուց առաջ, ինչ ուսումնասիրություն, տվյալ դեպքում բնականաբար խոսքը Հայաստանի մասին է, ինչ գիտի, ինչ է ուսումնասիրել, ինչ կցանկանար տեսնել եւ ինչ գիտի հայ հանդիսատեսի մասին։ Do you know the most important thing, and I think is one of the lessons that give to us the music, is that երաժշտությունն է մեզ միավորում եւ սովորեցնում, երբ որ այցելում եմ նոր մի երկիր, դա նշանակում է, որ մենք կիսում ենք նույն արժեքները, խոսում ենք նույն երաժշտական լեզվով եւ կիսում ենք զգացմունքները, ամենակարևորը եւ երաժշտությունն է մեզ կրթում, ոչ թե մենք ենք սովորում, այլ երաժշտությունը մեզ միավորում է իրար ավելի լավ ճանաչելու, իրար հետ միավորվելու։ And Armenia is a
old culture, very antique, very old culture. Իհարկե Հայաստանը ունի շատ վաղեմի պատմություն, հին մշակույթ։ We're together with the Russian culture, and you have a very nice combination of the values of the both cultures, and that is very Իհարկե nice. կապերը ռուսական մշակույթի հետ նույնպես շատ խիտ են եւ այս հետաքրքիր միասնականությունը մշակութային ինձ համար շատ հետաքրքիր է։ Արդյոք հետաքրքրվել է հայ հանդիսատեսով, ինչպիսինն է, լսել է իր ընկերներից հայ հանդիսատեսի մասին, հաճախ համաշխարհային ճանաչում ունեցող երաժիշտները ասում են, որ հայերը շատ կմահաճ են, շատ պահանջկոտ են եւ նույնիսկ գալիս են համերգի ոչ միայն վայելելու երաժշտությունը, այլև ինչ որ սխալ կամ թերություն գտնելու։ Պատրաստ է այդ ամենին։ You know, it's first time that I sing here, but I know that you Ես have a շատ լավ huge գիտեմ, որ music Հայաստանը ունի tradition. մեծ մշակույթ, And, շատ that հարուստ happens in a lot of մշակույթ, countries. ավանդույթը To sing here մշակութային and to շատ compete գեղեցիկ է եւ մեծ է, and բայց to նաեւ ինձ համար combine առիթ է the two կիսվելու cultures, the իմ Mexico, ժառանգությունով, Europe մեքսիկական and երաժշտությունով։ Առաջինը ինչ նկատեց կամ հետաքրքրեց հայերի մեջ, կարող է առանձնացնել։ Գիտեմ, որ հաշված ժամեր է, որ Հայաստանում է։ Այնուամենայնիվ առաջին զգացմունքը։ Oh, I like it. I like the people. I like the city. I like the Իհարկե food. շատ է դուրս գալիս քաղաքը, մարդիկ, համեղ ուտեստները Until now, even the weather. եւ հիմա հրաշալի եղանակներ են։ Հայաստանին դեռ կանրադառնանք, խոսենք մի փոքր արվեստի եւ դասական արվեստի մասին մասնավորապես։ Կա կարծիք, որ այնուամենայնիվ դասական արվեստը երաժշտությունը ընտրյալների համար է։ Թեև արվում են փորձեր դասական արվեստը ավելի լայն զանգվածներին հասցնելու համար։ Շոուներ են ավելացվում, այլ մշակույթներից սինթեզվում են այլ մշակութային տարրեր։ Ինչ կարծիք ունեք։ Օպերային արվեստը պետք է լինի ընտրյալների համար, թե այնուամենայնիվ մտնի լայն մասաներ։ Իհարկե շատ վաղուց է ծնվել մշակույթը օպերային, La Camera da Florentina Իտալիայում, դա ծնվել է, ստեղծվել է իհարկե էլիտայի համար, But with the time was changed totally. բայց իհարկե ժամանակի հետ միասին դա շատ ուժեղ փոփոխության է The ենթարկվել։ Verdi period was very popular. Օրինակ վերդիական պերիոդը ժամանակահատվածը շատ պոպուլար էր, That was so, հասանելի էր մարդկանց համար։ that was so popular that, for example, the Rigoletto, that Verdi wrote, Օրինակ այնքան հասանելի էր, որ he Rigoletto he օպերան didn't put la donna immobile ինքը until the premiere. չէր գրել այդ հատվածը միջ պրեմիերայի, չէր գրել Because La that's Donna where Immobile։ the people selling the music before. That was a pirate. And at that time, that was also fake music. The people was taking that as happens Այսինքն now. այդ կտորները այնքան տարածված էին, այնքան հասանելի են ժողովրդի համար, որ նրանք արդեն դա փողոցներում երգում էին, կատարում էին, որ իբրև պիրատներ այն ժամանակի։ That means that was very popular. Դա ցուցանիշ է, որ դա շատ հասանելի էր իսկապես։ Then I think what the opera makes confusion with the people is that the opera is a Իհարկե օպերային արվեստը նրանով է բարդ, որ միավորում է լավագույն մասնագետներին շատ տարբեր ոլորտներից, պետք է ունենաս հրաշալի նվագախումբ, երգչախումբ, արտիստներ, սոլիստներ, մի ամբողջ թիմ է ստեղծում, ստեղծագործում միասին, որպեսզի ծնվի այդ արվեստը։ Իհարկե դա բարդագույն աշխատանք է։ And that could be because to do a good opera you need resources. Իհարկե բխում են խնդիրներ, դու պետք է ունենաս ռեսուրսներ, միջոցներ, ինչպես իրականացնես լավ, But you need also a lot of resources when they do the pop music concerts. Բայց նույնպես պոպուլար երաժշտության համար հարկավոր են ռեսուրսներ, Very ֆինանսներ, expensive, շատ very թանկ expensive է, productions they bring.
շատ թանկարժեք հաճույք է երաժշտությունը։ And sometimes what they had people Բայց doesn't ամենակարևորը understand որ մարդիկ պետք է հասկանան որ օպերան դա մարդկանց մասին է, մարդկային պատմությունն է, human histories. մեր մասին է։ And I think what we should do the people that makes the culture. Կարծիքով ժամանակը գնում է առաջ եւ արվեստն է պետք է զարգանա եւ այսօր մենք պետք է ցույց տանք ժողովրդին, սովորական հասարակ մարդկանց, որ դա իրենց մասին է, բայց միջոցները ինչպես դա պիտի արի, միգուցե ավելի մոդեռն այո կերպով մատուցվի ներկայացումները լինեն ավելի ժամանակակից եւ մոտ այսօրվա մեր կյանքին։ And bring the kids, the young people Իհարկե to the կարևոր է theater. բերել երեխաներին թատրոն եւ բացատրել, երբ որ այն ժամանակ երբ որ հասկանում են ինչի մասին է այս արվեստը, ինչ է կատարվում բեմում, իրանք իսկապես սկսում են սիրել եւ երկրպագու են դառնում այս արվեստին։ To make more popular the opera, you have to do more opera and to be accessible for the people. Եթե ուզում եք իսկապես պոպուլարիզացնել այս արվեստը, օպերային արվեստը, պետք է կարողանաք դա անել ավելի հասանելի, մատչելի միգուցե ժողովրդի համար։ Երևի թե ոչ մի եթերաժամ մեզ չի բավականացնի, որպեսզի թվենք բոլոր այն գլխավոր կերպարները, որ մարմնավորել եք ամենահեղինակավոր օպերաներում, ամենահայտնի օպերաներում, եւ դրանք պատմական կերպարներ են, հետաքրքիր ճակատագիր ունեցող կերպարներ են։ Կամ մեկը, որ նվազագույն ջանք է գործադրվել այն մարմնավորելու համար որևէ կերպարի, երբ խաղացել եք գրեթե ինքներդ ձեզ։ I think my favorite role is Edgardo in Lucia de Lammermoor. Իմ ամենասիրած դերը դա Էդգարդոն է Լուչիա դի Լամերմուրի Դոնիցետիե and also a crucial one historical for your career. Very important for me because was when I was a student in Vienna. Երբ որ ես ուսանում էի Վիենայում, My first contract should be singing Lucia, this opera in Switzerland. Շվեյցարիայում in Lucerne, Լուցերն the small քաղաքում։ theater. And that was my first international Դա contract. իմ առաջին միջազգային պայմանագիրն է կոնտրակտներ։ And then was my first contract in the Metropolitan. Եվ նույն դերերքը արդեն ես ստացա Մետրոպոլիտան օպերայի թատրոնից։ Because Luciano Pavarotti he canceled the production. Քանի որ Լուչիանո Պավարոտին պետք է երգեր այդ ներկայացման մեջ եւ ստիպված էր Was a complicated production for him. Սա շատ բարդագույն բեմադրություն էր իր համար։ Yes, for example, the last scene and the last scene, he should come in for one mount. Տեսարանում ինքը պետք է իջնել in between the tombs. Եվ անցնել գերեզմաների միջով։ And Luciano was at that time he was Այն ժամանակ Լուչիանը շատ խոշոր էր, մեծ էր եւ իրանց համար գերեր դժվար էր։ And he never will accept to go inside. This would be dangerous. What's also Իհարկե երբեք չէր համարցակվի, չէր համաձայնվի անցնել իր ֆորմաներով այդ And then he fight because he didn't want to. He wanted to change many things. Եվ ինքը սկսեց իսկապես պայքարել, որպեսզի փոխի ռեժիսորը բեմադրությունը այս մասը։ At the end he decided to leave the production. Նո վերջում ինքը զիջեց, ասաց ես չեմ երգելու այս բեմադրության մեջ։ For the Metropolitan was a big problem. Իհարկե Մետրոպոլիտան օպերայի համար դա մեծ խնդիր էր, որ հրաժարվեց այդպիսի երգիչ։ Because the superstar was Luciano Pavarotti. Քանի որ սուպերստարը մեր գերաստղը Լուչիանո Պավարոտին էր եւ ինքը որոշում։ Some of that performances were free because they didn't find easy another singer to take that. Եվ իրանց համար շատ դժվար էր գտնել փոխարինող Լուչիանոյի տեղը։ And then երգելու համար։ when it's calling me my agent and says
I didn't know him. That he was my agent later. Was Bruce Hemsky, the very famous agent in Շատ agent. հանրահռչակ իմպրեսարիո ինձ զանգահարեց It says Mr. Vargas. ասեց Because it was Mr. Vargas a low voice. ցածր ձայնով Are you interested in singing some performances of Lucia in the Metropolitan? Lucia Lilamir մեջ Metropolitan And I օպերայում think this guy is crazy. Ես մտածեցի որ այս մարդը խենթ է Because I never sang in United States քանի որ before. ես առաջ երբևիցե չեմ երգել Միացյալ Նահանգներում And I say, so now, of course. իհարկե ասի այո բայց մտածեցի կատակ է And he You thought says, it's a okay, joke. it's not an offer, he says to me. It's not an offer. I have to ask the theater. ասես դեռ դա առաջարկ չէ պետք է ճշտեմ թատրոնից And կհամաձայնեմ it's թե one ոչ of the reasons because I tell you before why is this important, the attitude of the people. Դրա համար ես ես պատասխանեցի դրա առաջի հարցին, որ ինչքան կարևոր է վերաբերմունքը մարդկային, ինչպես դու Because I was in Vienna before, and my debut was in December, իմ դեբյու in the Met. Մետրոպոլիտան օպերայում դեկտեմբերում էր But I was in September in Vienna. Ես արդեն սեպտեմբերին Վիեննա քաղաքում էի Making singing Barber of Sevilla. երգում էի Սևիլյան Սափրիչ And օպերայի my մեջ colleague, the baritone Roberto Frontali, եւ Ռոբերտո Ֆրոնտալին իմ աշխատա կոլեգան իմ he says to me, Այո, what do you do this Christmas time? ինձ հարցեց ինչ ես անելու նոր տարվա And I said to ժամանակ him, I go to Mexico because I am 5 years that I don't go to Mexico. Եվ իհարկե պատասխանեցի որ գնում եմ Մեքսիկո քանի որ 5 տարի չեմ եղել տանը And only if this calling me the Metropolitan or the Scala, I will cancel my Եվ vacations. ասեցի այնպես էլ ասեցի որ եթե միայն այն ժամանակ եթե ինձ զանգահարեն Լա Սկալայից կամ Մետրոպոլիտան օպերայից միայն այն ժամանակ ես կհրաժարվեմ իմ արձակուրդից ընտանիքիս հետ And then I told Մեքսիկոյի him, what do you do? And he says, I go to the Met to make my debut, he says to me. Հետո ես իրան հարցրեցի ինչ ես անում ինքը ասեց դե ես գնում եմ Մետրոպոլիտան օպերա իմ դեբյուն պետք է He was making debut in Elixir of Love. Էլիսիր դամորը սիրո ամպելիք օպերայի մեջ պետք է երգեր And I told him, oh, I am so jealous because you go to the Met. Ինչքան եմ նախանձում քեզ որ գնում ես Met And then happens, he's gone there, and when he knew that Luciano canceled, Այսպեսի պատահաբար ստացվեց, որ ինքը գնաց Նյու Յորք եւ իմացա, որ Լուչանոն հրաժարվել է իր ներկայացումից եւ ինքը ասեց, որ ես հաստատ գիտեմ, որ Ռամոն Վարգասը ազատ է եւ կարա գա։ And that was I did my debut for that reason. Այսպես պատահաբար ես արեցի իմ մուտքը գործեցի Մետրոպոլիտան օպերա։ But I sang before in the Lucia, the yes, almost 30 performances. 30? Yes, because it was 2 years. երկու տարվա ընթացքում ես արդեն երգել եմ Էդգարդո Լուչիայի մեջ։ Because it was a huge success and the theater do again the production next year. Քանի որ մեծ հաջողություն ուներ այդ ներկայացումը եւ ինձ ամեն տարի խնդրում էին կրկնել։ To do Lucia, I was singing around 40 performances before. Իհարկե արդեն շատ պատրաստ էի մինչ Մետրոպոլիտան մոտ գործելը, արդեն համարյա 40 ներկայացում երգել է դերերքով։ I came with an inconscience that I was replaced Luciano Pavarotti. I was not conscious about that. Բայց ես տեղյակ չէի, որ ես մի օր կփոխարինեմ Լուչիանո Պավարոտիին։ But I was sure that I could do well. Բայց ես իհարկե վստահ էի, որ դա լավագույն ձևով կիրականացնեմ այս մուտքը Մետրոպոլիտան օպերայում։ And then I think this was the one because that's changed my life a lot because I was singing in the Metropolitan for 25 years and I did almost 250 performances. Այսօր ես կարող եմ վստահաբար ասել, որ դա մեծ հաջողություն էր այդ դեբյուն, որից հետո արդեն 25 տարի իրարից անդադար երգում եմ, ելույթներ եմ ունենում It's the reason because in the beginning of our interview I says nothing happens for nothing.
Եվ դրա համար նույնպես նշեցի ամենասկզբից մեր ինտերվյուը, որ ոչինչ չի լինում պատահաբար։ Are encounters. You find people, you find situations, but not that doesn't happen. Դա զուգադիպություններն են, բայց դու իսկապես պետք է պատրաստ լինես հանդիպելու, առնչվելու այդ մարդկանց հետ, այդ հնարավորությունների հետ։ Ինչպես ասում են, հայտնվել էր ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում։ To be in the right time in the right place is really important. Yeah. Իսկ Լուչիանո Պավարոտին ինչպես արձագանքեց։ I did a record with him the year before in 1991. He did Manolesco. Իրականում ես արդեն ծանոթ եմ Լուչիանո Պավարոտի հետ եւ մի տարի առաջ 1991 թվականին մենք ձայնագրություն ենք միասին անում Manolesco երգում։ Իսկ ես փոքրիկ դեր էի ձայնագրում Լուչիանոյի հետ։ And he was very nice. Ինքը շատ բարի էր։ Հաջողվեց մնալ ընկերներ։ Չեմ կարող ասել, որ ընկերացանք, բայց ինքը շատ բարի էր, միշտ բարեհամբույր էր։ And after the years, around 5 years ago, I met one lady that is producer in Italy. Եվ հետո մի 5 տարի անց ես հանդիպեցի իր պրոդյուսերին, մի կին, And she says to me that she was very good friend of Luciano. որը իսկապես լավ ընկերն էր And Լուչիանոյի։ she told me that Luciano was a big fan of me. Եվ արդեն այդ կինը ինձ ասաց, որ Լուչիանոն շատ հավանել էր։ Ասեց ինձ ուղիղ ասեց Լուչիանոն, որ շատ հավանել մեքսիկական տենոր Ռամոն Վարգասին։ Մենք միասին փորձում ենք բացահայտել երգչի օգնությամբ Ռամոն Վարգաս երևույթը օպերային արվեստում եւ հետաքրքիր է հասկանալի է որ օպերային արվեստը դասական արվեստը ունի իր խիստ կանոնները երգեցողության մեջ սակայն յուրաքանչյուր երգիչ ուզում է ներմուծել իր երգարվեստի մեջ յուրահատուկ միայն իրեն բնորոշ ձեռագիրը Կարելի ասել, որ այս հաջողության գրավականների շղթայի մեջ նաև ոչ պակաս կարևոր դեր է խաղացել մեքսիկական ծագումը եւ մի առիթով խոստովանել է, որ շատ է սիրում նաև թեթև երաժշտություն եւ անգամ մեջ բերել Michael Jackson, Beatles եւ այլ կատարողների երաժշտությունը։ Այսինքն այս ամենը սինթեզվել եւ կարծում եմ արտացոլվել է նրա արվեստում։ Ինչպես կմեկնաբանի։ Yes, I was born Ես չնասած չեմ ծնվել մի ընտանիքում, որտեղ որ լսում էին դասական երաժշտություն։ I hear the Mexican music. Ես լսում էի մանկության ժամանակ մեքսիկական երաժշտություն, որը շատ հարուստ է եւ And that was my first inspiration. Իհարկե իմ առաջին ներշնչումն էր, հա, իմ սերն էր։ And then normally when I do concerts or recitals, Սովորաբար երբ որ ես կազմակերպում եմ I put some songs of Mexican songs. Սոլո համերգներ, Yeah, they are very famous that we know. Ներգրավում եմ ծրագրում մեքսիկական մեղեդիներ, իհարկե Գրանադան, Բեսամենուչո, որոնք մեքսիկական հենց ստեղծագործություններ են։ The two most famous, but we have another very beautiful. Իհարկե սա երկու ամենահայտնի գործերից են, բայց մենք ունենք մի մեծ մշակութային ժառանգություն։ Եվ միշտ երբ որ տենց հնարավորություն ունեմ, բերում եմ հետս իմ մշակույթը։ Բնավ չեմ ուզում քաղաքականացնել մեր զրույցը, բայց եւ ցավոք մենք առնչում ենք մի երևույթի, որը կարծես թե չգրված օրենք է, որ մշակույթը պետք է ոչ մի կապ չունենա քաղաքականության հետ, բայց եւ տեսնում ենք, որ կապված հայտնի իրադարձությունների հետ Մշակույթի գործիչների նկատմամբ կիրառվում են պատժամիջոցներ։ Ավելի մասնավորեցնեմ, գիտեմ, որ մետրոպոլիտեն օպերայում աշխատել է Աննա Նետրեպկոյի հետ եւ անգամ իր դիրքորոշումը չհայտնելու պարագայում նրան զրկել են աշխատանքից, խզել նրա հետ պայմանագիր եւ չեղարկել բոլոր համերգները։ Ինչպես է վերաբերվում այս երևույթին։ Ինչպես կմեկնաբանի։ That is a very difficult position for her, especially because she's Russian.
Իհարկե իր համար, եթե խոսենք Աննա Նետրեպկոյի մասին, շատ դժվար է ինչ-որ պոզիցիա ընտրել, իսկ ըստ ինձ իհարկե Միացյալ Նահանգները էքստրիմ միջոցներ են կիրառում։ I think so. I think Իմ կարծիքով, եթե գոյություն ունի մաքրություն այս աշխարհում, դա միայն արվեստն է։ has to be in that way. Այդպես պետք է լինի։ Արվեստը պետք է մաքուր լինի։ Even Verdi was making such kind of politics in his Նույնիսկ opera. Վերդին When he wrote his operas. քաղաքականության մասին էր գրում նույնիսկ իր օպերաների մեջ, ստեղծագործությունների մեջ բարձրացնում էր այդ թեմաները։ But he did in some way that was implicit, not explicit. Բայց այնպես էր դա անում, որ դա ոչ թե դա գործի մեջն էր, ինքը ոնց որ արվեստի միջոցն էր փոխանցելու այս իրականությունը, ոչ թե շատ ինքը իր կարծիքը չէր արտահայտում, այլ ավելի շատ իրականությունն էր մեջը ներդնում։ Իհարկե ինչ վերաբերում է արտիստներին այսօր, ծագումին ավելի մեծ ոնց որ նշանակություն տալ, քան իրենց տաղանդին, դա մի մեծ սխալ է։ It's a huge mistake. Արվեստի գաղափարը դա միավորել մեզ բոլորիս արտիստներին եւ համերաշխություն հարմոնիա ստեղծելը։ Yes, just for example, I sang Ինքս շատ հաճախ կատարում եմ Եվգենի Օնեգինի Լենսկու արիան, կուդա Չայկովսկու օպերային։ And ամենուր դա կատարում եմ։ never until now happens that the people. But one day, one person says me that they say sorry. Ես միշտ կատարելով Չայկովսկու երաժշտություն ասում եմ, որ ինքը հանճար էր, որ մենք պետք է սովորենք իրենից, իր երաժշտությունից։ We should choose the art for the politics. Պատկերացրեք, եթե արտիստները կամ կոմպոզիտորները, օրինակ Վագները, որը գերմանացի էր, կամ Չայկովսկին, որը ռուս կոմպոզիտոր էր, Շտրաուսը, բոլոր տարբեր երկրների մեծ արվեստագետները ոնց որ առաջի տեղը դնեն, կարևորությունը տային իրենց ծագումին, ոչ թե արվեստին, ինչ կլիներ աշխարհում։ Եվ մեր զրույցը ամփոփելով չեմ կարող չհարցնել, ինչ սկզբունքով է ընտրվել Երևանյան համերգի ծրագիրը, արդյոք ընդգրկվել է հայ կոմպոզիտորի կամ հայ երաժշտություն, ստեղծագործություն եւ առհասարակ հայ կոմպոզիտորական արվեստից ում կարող է նշել։ 40 տարուց ավել ես բեմում եմ եւ իհարկե ներգրավել եմ ծրագրում գործերը, որոնցից սկսել եմ իմ կարիերան։ From Mozart Սկսում եմ Մոցարտից until Bizet. մինչև Բիզե։ That means it's a huge range. Նշանակում է, որ դա մի ամբողջ տարաշրջան է։ I do from bel canto until Բելկանտոից Verdi. մինչև Վերդի։ And I think the public will enjoy that. Ես կարծում եմ, որ I hope they enjoy so հանդիսատեսը much as I enjoy singing. հանդիսատեսը այնքան կվայելի այս երեկոն, ինչքան ես վստահ եմ կվայելեմ իմ ներկայությունը բեմում։ Պոպուլար երաժշտություն լինելու է։ Yeah, but that's a surprise, yes. Այո, դա կլինի անակնկալ։ Գիտեմ, որ իմ հարցը խնդրանք ավելի ճիշտ շատ համարձակ է, այնուամենայնիվ չեմ կարող չփորձել։ Գիտեմ, թե ինչ է այս կարգի երգչի համար համապատրաստից փոքրիկ մի կատարում պարգևել, այնուամենայնիվ պիտի փորձեմ։ Գուցե ամենասիրած հատվածը, գուցե արդեն նշված բեսամեմուչո կամ կուդա вы удалились. Piece from your favorite. I don't know. Куда вы удалились, весны моей золотые дни. Bravo. Thank you so Բրավո, much. շնորհակալ եմ շատ։
Yeah, thank you. Thank you very much. Ես եմ շնորհակալ, արդեն պետք է գնանք փորձի։ Հաջողություն եմ Կհանդիպենք։ մաղթում եւ հույս հայտնում, որ սա առաջին, բայց ոչ վերջին այցն է Հայաստան։ We hope that's Նաև your հայկական first, երկացանկով։ but not least No, not the visit last to one. Armenia. Good pleasure. No, Yeah, I hope and so. also I you hope will so. include some Armenian music Yes, to I your will to put program. some songs or something upon Armenian. Good pleasure. Thank you so much. Thank you. Մեծ սիրով կներգրավի։ Իսկ ես ուզում եմ Հայկական հիշեցնել, երաժշտություն։ հարգելի ունկնդիրներ, որ այսօր մենք հյուրընկալել ենք աշխարհահռչակ տենոր Ռամոն Վարգասին, իսկ հաղորդակցվել մեր հյուրի հետ մեզ օգնեց Սերինե Լուբա Թատևոսյանը։ Հարգելի ունկնդիրներ, այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։